Սիրելիներս ողջույն, դուք նորից իմ խոհանոցում եք, բայց այսօր ոչ մի բաղադրատոմս չեմ բերել, եկել եմ զրուցելու։ Նախ որոշել եմ մի փոքր ժամանակ հատկացնել եւ պատասխանել բոլոր այն հարցերին, որ հաճախ ուղարկում եք, նաեւ շնորհակալություն պետք է հայտնեմ ու իհարկե հատ-առհատ կներկայացնեմ իմ ստացած նվերներն այս ընթացքում ձեր կողմից։ Եվ պետք է շատ մեծ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն բարի խոսքերի ու մաղթանքների համար, որ այս ընթացքում ստացել եմ։ Ես դրանք բազմապատկում, հազարապատկում եւ փոխանցում եմ ձեզ բոլորիդ։ Թող որ հաջորդ բոլոր տարիները տարեմուտին, հատկապես միշտ դրական հաշվետվություններով ավարտենք, միշտ դեպի առաջ նայելով, հույսերով լցված եւ դրական տրամադրված լինենք։ Սիրելիներս, այս ամենը շատ կարևոր է, որովհետեւ ցանկացած գործունեություն, որ մենք իրականացնում ենք, իրականում այս ամեն ինչի մեջ տրամադրություն է հարկավոր, որպեսզի լավ ստացվի։ Ահա, սկսենք նվերներից։ Առաջինը ներկայացնեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ինձ ուղարկված այս որակյալ ու շատ լավ այս հրաշք հավաքածուն Տիկին Սվետիկի կողմից է։ Տիկին Սվետիկը ամուսնուս հորեղբոր կինն է, մշտապես հետևում է իմ տեսանյութերին եւ ահա խնդրեմ շատ լավ գիտի, թե որքան եմ սիրում ալյուր մաղել ու դրա համար հատուկ ահա այս որակյալ մաղիչ բաժակն է ուղարկել ինձ համար։ Անչափ շնորհակալ եմ, նմանատիպ իդեպ ժամանակին պատվիրել եմ, այստեղ չմոռանամ ասել, որ 3 ցանցով բավական որակյալ է, այստեղ նույնպես զսպանակը շատ որակյալ է, ինչու եմ սա հատուկ շեշտում, որովհետև 2 անգամ պատվիրել եմ, այսինքն մեկ անգամը մոտիկ տարածքում էր և մեկ անգամը ոչ Հայաստանից պատվիրել եմ ու երբևէ որակից գոհ չեմ եղել, այնպես որ չեմ կասկածում վստահ եմ, որ այս անգամ իրեն արդարացնելու է։ Տիկին Սվետիկը խոհանոցի մեծ սիրահար է, ինքը ևս հրաշալի բաղադրատոմսեր ունի, այդ մասին շատ եմ լսել, այնպես որ շատ լավ գիտի, թե ինչով կարելի է ուրախացնել։ Եվ հեռվից օվկիանոսից այն կողմ, օվկիանոսը կտրել ու ինձ է հասել, ահա այսպիսի թասերի հավաքածուն, այստեղ լիտրերի բաժանում կա, չգիտեմ, երևում է թե չէ, սիլիկոնե ծածկույթով և 3 տարբեր չափսերի։ Շատ հարմար է, մշտապես երևի բոլոր տնային տնտեսուհիների համար, մշտապես ձեռքի տակ ամենահարմար օգտագործվող պարագան են թասերը ու հատկապես և տարբեր չափսերի են ու այսքան հարմար օգտագործման համար, անչափ շնորհակալ եմ։ Էկոֆարմ ընկերությունից նույնպես նվեր ստացել եմ, այստեղ ջայլամի յուղի, մի րոպե, հիմա ջայլամի յուղ է, ամբողջը բնական հիմքով, նախատեսված է հետևյալ խնդիրների համար, բորբոքվածություն, մաշկի գրգռվածություն, ճաքճքվածություն, պիգմենտացիա, այրվածքներ, ռոզացիա, էկզեմա և սպիեր։ Ահա թե ինչպիսի խնդիրների դեմ է պայքարում, ամբողջությամբ հիմքը բնական է, իրենց մասին շատ էի լսել, բայց անկեղծ ասեմ երբևէ չեմ օգտագործել։ Շնորհակալ եմ Վարսենիկ ջան, որովհետև իր միջոցով է հասել, այսինքն ինքն է իմ ծանրոցը ուղարկել եւ անակնկալ էին կազմակերպել, հասցես պարզել էին ամուսնուցս, ես տեղյակ չեմ եղել, ինձ անակնկալ կերպով զանգահարեցին ու ասացին, որ ծանրոց ունեմ։ Այստեղ կա նաև դիմակ ջայլամի յուղի հիմքով և սպիրուլինա ջրի մուրով։ Ինքս էլ քիչ առաջ եմ բացել, այնպես որ ձեզ հետ միասին հիմա ծանոթանում եմ։ Սա դիմակը և սկրաբ դիմակ ջայլամի յուղի հիմքով։ Ահա, ասեմ, որ կոսմետիկ միջոցների մեջ հենց սկրաբը ամենաշատ օգտագործվողն է ինձ համար, շատ գնահատում ու կարևորում եմ դրա կիրառումը, այնպես որ հատկապես սրա համար շատ շնորհակալություն բոլորն օգտագործելու եմ եւ անպայման կարծիքս կհայտնեմ ուղարկող ընկերությանը, ավելացնելու ոչինչ չունեմ, հատուկ այս ջերմ հոգատար վերաբերմունքի համար առանձնահատուկ շնորհակալություն։ Նաեւ նվեր ստացել եմ Անիից եւ Վահանից, մեր լավ ընկերներն են, ովքեր ջերմուկում
կարի արտադրամաս ունեն եւ իմ ծանոթները հաստատ լավ գիտեն, որ արդեն բավական երկար ժամանակ է, տարիներ շարունակ նեն իրենց մոտ եմ պատվիրում սպիտակ եղենը եւ ոչ միայն բարձր վերմակներ ու խնդրեմ այսպիսի սփռոց եմ նվեր ստացել։ Անչափ շնորհակալ եմ իրենց աշխատանքի որակին ծանոթ եմ, այնպես որ չեմ կասկածում, որ երկար եմ օգտագործելու։ Նաև նվեր ստացել եմ Արցախից։ Ահա այսպիսի գեղեցիկ արցախյան ծաղկաթեյ։ Գնահատեք փաթեթավորումը, այստեղ գեղեցիկ կապիչներ են, որոնցով կապված էր ամուր։ Ահա, եւ ներսում հենց ինքը ծաղկաթեյն է։ Տեսեք ինչպիսի գեղեցիկ փաթեթավորում է, հեռվից չի երևում, հիմա ներկայացնեմ, թե ինչ հետաքրքիր մոտեցում կա։ Յուրահատուկ մոտեցում են ցուցաբերել։ Տեսեք, տուփի վրա գրված է Անիի փունջը։ Այսինքն այս փունջը, որ ներսում է, ծաղիկներից հավաքված այս կամ խոտաբույսերից, նայած թե որի մեջ ինչ է, հենց Անիի ձեռքով է հավաքվել եւ ահա այս փոքրիկ պատկերն են ստեղծվել։ Դրանցից մեկն արդեն օգտագործել ենք, հրաշալի հետաքրքիր համ ուներ, իդեպ մոշի յուրահատուկ նրբահամ կար, ես անչափ շատ եմ սիրում հատապտուղների նրբահամը, այնպես որ առանձնահատուկ գնահատեցի եւ առողջարարի օգտակար, էկոլոգիապես մաքուր, իրենք չգիտեմ մասսայական արտադրություն ունեն թե ոչ, բայց կարծում եմ եթե ունենան մասսայական արտադրություն միանշանակ հաջողություն կունենան։ Այստեղ կա նաև սաթի փունջը եւ կարծեմ ասպրամի փունջը։ Ամուսնուս միջոցով եմ փոխանցել, անչափ շնորհակալ եմ եւ ասպրամին, եւ սաթին, եւ անին, եւ առհասարակ բոլոր նրանց, ովքեր նախաձեռնել են։ Կարելի է օրինակ նվերի համար, եթե վաճառքում լինի, ձեռք բերել, հաստատ յուրահատուկ կլինի։ Ահա։ Նաև Աստղիկ Այվազյանին եմ շնորհակալությունս հայտնում, Աստղիկ Այվազյանը իմ մանկության ընկերուհին է, ում հետ շատ վաղուց չեմ շփվել, Արթիկում տատիկիս այցելելիս, այնտեղ իրար հետ բակային խաղերի մեջ, ժամերով, օրերով եւ այլն այս վերջին մոտավորապես 1 տարում օնլայն հարթակում մենք միմյանց գտել ենք ու ինքն էլ խոհանոցի սիրահարը վերջին ժամանակներս ինձ համար խոհանոցային պիտույքներ է ուղարկել, դրանք արդեն հասել են Երևանում են, ուղղակի դեռ չեմ հասցրել վերցնել, բայց իհարկե առիթը կօգտագործեմ ու շնորհակալությունս կհայտնեմ Աստղիկ ջան, ողջույն ու շնորհակալ եմ ամեն ինչի համար, հատկապես Սիրուներ ջան, ուղղակի ուշադրության ու վերաբերմունքի համար։ Իսկ հա, ու նաև ասեմ ինչու եմ ես կոկնոցով։ Հենց նոր տղաներիս համար հոտդոգեր, կարկանդակներ ու պիցցա էի պատրաստում մեկ խմորով։ Մածունով, թանով խմոր է, որ շատ հեշտ է։ Մեկ խմորը պատրաստում եմ ու բազմաթիվ տեսականի եմ կարողանում ապահովել, շատ հարմար է։ Օրինակ, ահա այսպիսի փափուկ կարկանդակ է ստացվում։ Ներսում մսային միջուկով է։ Խնդրեմ, խմորը շատ հարմար է, կարելի է եւ պիցցա եւ ինչպես ասացի կարկանդակներ ու հոտդոգեր պատրաստել։ Հիմա մի քիչ մեծ տարբերակներ եմ թխել։ Ահա։ Սա եւս։ Ահա տեսեք ինչ ախորժելի կարկանդակ է, նույնիսկ կարելի է քաղցր միջուկով անել, մի անգամ խորիզով եմ պատրաստել, ամուսինս, որ քաղցրի սիրահար չի, չգիտես ինչ հրաշքով հավանեց այդ քաղցր միջուկով ու երբեմն երբ պատրաստում եմ իր համար քաղցր եմ պատրաստում, այս անգամ խորիզ պատրաստելու ժամանակ չկար, բայց իրեն պարտք եմ մնում, անպայման կպատրաստեմ։ Կարծում եմ գնահատեցիք շատ համեղ է խմորը եւ փխրուն է եւ շատ փափուկ, յուրահատուկ է, մայրիկի ստեղծած բաղադրատոմսն է, մենք աչքաչափով ենք մշտապես պատրաստել, ես հատուկ ձեզ համար տեսանյութ եմ նկարահանել, իդեպ իմ ալիքում կա այդ տեսանյութի մեջ հենց այս խմորով ես պիցցա եմ պատրաստել, այնպես որ կարող եք տեսնել, կարող եք կրկնել ու ունիվերսալ է, ինչ ուզում եք կարող եք պատրաստել, կարկանդակներ էլ սովորական, կարտոֆիլով կարկանդակ օրինակ։
Ահա, կարծում եմ կգնահատեք, մենք շատ ենք սիրում եւ կարծում եմ շատերը ինձ հետ համաձայն կլինեն կարկանդակների դեպքում հատկապես նման։ Շատ հաճելի է, երբ միջուկը ավելի շատ է, քան արտաքին խմորը։ Չնայած այս խմորը ինքնին այնքան համեղ է, որ նույնիսկ առանց միջուկի տղաներից հոտ-դոգերի միջից նրբերշիկներն են դուրս բերել, իրենց համար դա բացառիկ բան է, մենք շատ քիչ ենք գնում նրբերշիկ, հացերը թողել էին կողքի խմորները, ես մեծ սիրով դրանք ուտում եմ, որտեղ ինքնիրեն արդեն առանց միջուկի այն շատ համեղ է։ Իդեպ 1.5 ամիս առաջ թթուն պատրաստեցի, տեսանյութը նկարահանեցի, բայց այնպես ստացվեց, որ մոնտաժեցի ու ներկայացրի միայն 3, հիմա լիքում արդեն կա, եթե չեք տեսել, կարող եք տեսնել։ Հիմա այնտեղ տեսանյութում 6-րդ օրվա արդյունքն եմ ցույց տվել, գույնը մի փոքր էր պակասում, որ լիարժեք լիներ, իսկ այստեղ արդեն ամսից ավել է այդքան ժամանակ է անցել եւ խնդրեմ, վերջնական տեսքն այս թթվի, ասեմ, եթե բազուկի հյութը մի քիչ ավելի շատ լցնեք, քան ես օգտագործել եմ, ստացվելու է ոչ այնքան գեղեցիկ գույն, այս վարդագույնի փոխարեն մուգ կարմիր է լինելու, ինքս այդ գույնը չեմ սիրում, սիրում եմ այսպիսի նուրբ վարդագույն երանգներ։ Ահա, խրխուր է, ընդհանրապես չի փափկում, սա էլ սոխն է։ Շատ եք հարցնում, սոխի համը առհասարակ ոչ թթվի մեջ է զգացվում, ոչ ինքը սոխը առհասարակ սոխի համ անգամ չունի։ Շատ համեղ ընդհանուր թթվի համն է ստանում։ Այսպես, կաղամբի, ահա, կաղամբի գույնն է գնահատեք եւ սրսուր է, ամեն բան սրսուր է։ Հիմա անդրադառնամ հարցերին, որ հա, իդեպ նաև ասեմ, որ Արենիի ճանապարհին, երբ ամուսինս Սյունիք է հաճախ գնում, այնտեղ մենք սովորություն ունենք, այնտեղից հետաքրքիր որևէ նորույթ է բերում, հիմնականում հետաքրքիր գինիներ, մոշի գինիներ եւ այլն, հատկապես մոշինը շատ ենք հավանել, հատապտղային, ինչպես ասացի, մոտիվներով ցանկացած բան շատ եմ սիրում։ Այս անգամ ինձ նվեր են ուղարկել, վարդի գինի է։ Հետաքրքիրը ինձ համար շատ յուրահատուկ է, ասեմ, որ մի քիչ մուրաբայի համ ունի նաև, բույր։ Դեռ այս մի փոքրն ենք, ես եմ հիմնականում մի փոքր սիրում եմ մեկ կումով ուղղակի այս հետաքրքիր բույրը վայելել, անչափ շնորհակալ եմ, այս հետաքրքիր եւ յուրահատուկ նաև բացահայտում էր ինձ համար, որովհետեւ չգիտեի, որ վարդից լինում է նաև գինի։ Ահա, այսպես օդը դուրս ենք բերում, որովհետև օդի առկայության դեպքում թթվում է։ Ահա, օդը դուրս են բերում, նոր միայն փակում։ Ահա, այս live hug կոչվածը, այս հմտությունը, հնարքը, համացանցից են վերցրել։ Հիմա այսպես կպահեմ արդեն։ Հիմա արդեն անցնեմ հարցերին, շատ եք հարցնում ինչպես եղավ, որ անցա, այսպես ասած, մասնագիտությունս թողած, լրագրությունը թողած, անցա բլոգերության, ասեմ, որ դրանք բավական նման են իրար, ընդհանուր սկզբունքներով բավական նմանություններ ունեն, այսինքն ավելի ճիշտ մասնագիտությունս օգնում է այն աշխատանքին, որ հիմա կատարում եմ։ Երբևէ չի եղել հատուկ նպատակ, հատուկ երազանք, որևէ հատուկ աշխատանք այդ ուղղությամբ, բնավ, պարզապես մոտավորապես, այսպես ասեմ, հա, մեկ ամսվա ընթացքում պարբերաբար ուղիղ եթերներ էի ներկայացնում տարբեր խոհանոցային խմբերում, համեղ մեդիայում, մինչև էլ այսօրում, մեր խոհանոցի գաղտնիքները խմբում եւ այլն, համով հոտով խոհանոցում։ Խմբերը շատ են, ներողամիտ եղեք, եթե մոռացա, վերջերս շատ ավելի շատ խմբերի եմ միացել։ Սիրուներ ջան, ինչպես սովորաբար է լինում, ամեն բան դժվար իրավիճակից է ստեղծվում, աշխատում է ժամանակ չէր լինում, որպեսզի ձեր բոլոր հարցերին կարողանայի պատասխանել, ուղիղ եթերները շատ հարմար էին, բուլկի էինք թխում միասին, շերտավոր խմոր, հետո երկար ժամանակ դրա ընթացքում արդեն, երբ պատասխանում էի հարցերին, հանգիստ խղճով, պարբերաբար արդեն ստիպված չէի լինում մտնել ու հանգիստ էի, որ ձեր հարցերին բավական շատ պատասխանել եմ։ Հետո ստացվեց այնպես, որ դրանք պահպանելու համար աշխատանքի բերումով YouTube-յան ալիքն ունեի, ուղղակի տեղադրել եմ այնտեղ։ Մի կարճ ժամանակ անց, մոտավորապես 1 ամիս անց, արդեն ձեր կողմից, ձեզնից շատերի կողմից պահանջ առաջացավ տարբեր բաղադրատոմսերի պատվերներ էին։ Ծիրանաչիրը նկարահանեցի, ալադիները, հերթականությունը հիմա չեմ հիշում, հետո մի անգամ ալադիները թխելիս է, շատ լավ հիշում եմ,
Առաջարկեցի, հենց այդ պահին մտքովս անցավ, իսկ եթե նկարեմ ավելի կարճ, ոչ ուղիղ եթերային, այլ մոնտաժված տարբերակով տեսանյութեր, ինչ կարծիք կլինի ու տեսանյութը, այսինքն ուղիղ եթերն ավարտելուց հետո այնքան նամակներ ստացա, այնքան տարբերակներ, ինչպես կարելի անել, նույնիսկ շատերն առաջարկում էին ռուսերենով անել, ոմանք առաջարկում էին դեռ նոր էր պլանավորում, գաղափարը նոր էր ծնվել, արդեն առաջարկում էին անգլերեն, ունենալ տիտրերով եւ այլն, կարճ ժամանակ հետո արդեն ստեղծվեց առաջին տեսանյութը, քանի որ ակտիվ էր, հետաքրքրում էր եւ այլն, սա միաժամանակ նաեւ դարձավ իմ հիմնական աշխատանքներից մեկը։ Ահա այսպես ստեղծվեց իմ բլոգը, այսպես դարձա բլոգեր։ Իսկ այն հարցը, թե մասնագիտական կրթություն եւ այլն խոհանոցի ասպարեզում ոչ չունեմ։ Ես 13 տարի առաջ դարձա տնային տնտեսուհի, 10 տարի առաջ դարձա մայրիկ։ Դե պատկերացրեք ակտիվ մասնագիտական աշխատանքից հետո կտրուկ երկար ժամանակով մնացել էի տանը, ողջ այդ էներգիան օգտագործել պահպել էր հարկավոր եւ սկսեցի էլի մասնագիտությանս բերումով սովորություն էր դարձել, պրպտել, ուսումնասիրել։ Դա նաև բնավորություն է, որևէ բան, թեկուզ բաղադրատոմս, թեկուզ որևէ այլ ոլորտում, պետք է բացի նրանից, որ իմանամ ինչպես է արվում, այլ ինչի համար է դա արվում, եթե չանենք ինչ կլինի եւ այլն, մի խոսքով։ Այնպես ստացվեց, որ տարբեր նաև վարպետության օնլայն դասեր էի դիտում, որոնցից մշտապես փոքրիկ ինֆորմացիաներ այսպես հավաքում, հետո սեփական եզրակացության էի հանգում, այսինքն վերլուծում էի։ Ինքս էլ էստեղ էլ է մասնագիտությունս ու մի փոքր նաև բնավորությունս, այնպես ստացվեց, որ մեկ էլ աստիճանաբար սկսեցի հասկանալ, որ այս հարցի պատասխանը կարծես թե գիտեմ, փորձով ապացուցում էի, հետո տարբեր խմբերում տեղադրում այդ մասին ինֆորմացիան, կիսվում, խորհուրդներ տալիս արդեն եւ այլն։ Ամեն բան հիմնված իմ սեփական փորձի վրա եւ իհարկե այն ուսումնասիրությունների, որ այդ 10 տարիներից ավել ինքս կատարել եմ, շատ անհաշվելի, շատ բաղադրատոմսեր եմ փորձել, նույնիսկ կարելի ասել երևի ամեն օր կամ մեկ օրվա տարբերությամբ նոր բաղադրատոմս էի փորձում, որովհետև արդեն սկսել էր հետաքրքրել, իսկ սա երբ մեկը լավ էր ստացվում, անցնում էի առաջ։ Հիմա մի փոքր այն մասին, թե ինչպես են վաստակում YouTube-յան բլոգերները, ինչպես է ստացվում, որ գումարը ստանում ենք, ինչի հաշվին, ինչպես է դա պետք կազմակերպել եւ այլն։ Կարճ անդրադառնամ նաեւ դրան, ասեմ, որ YouTube-յան բլոգերները բնականաբար բոլորդ երևի գիտեք, որ վաստակում են, դա աշխատանքի նման մի բան է դառնում։ Դրա համար անհրաժեշտ է, որ ձեր ալիքը ունենա 4000 եւ ավել ժամ դիտման ժամանակ, այսինքն ձեր բոլոր տեսանյութերը պետք է նվազագույնը 4000 ժամ դիտում ունեցած լինի, բոլորը միասին, եւ դրան գումարած նվազագույնը 1000 բաժանորդ։ Ահա այս ամենը ապահովելուց հետո պայմանագիր եք կնքում Google-ի հետ, ով անմիջապես մոնիթորինգ է անցկացնում ձեր ալիքում, այսինքն ստուգում են, արդյոք դուք հեղինակային իրավունքի խախտումներ թույլ չեք տվել, որևէ հեղինակային իրավունքով պաշտպանված տեսանյութ չեք օգտագործել, գուցե երաժշտություն կրկին հեղինակային իրավունքի պաշտպանվածությամբ, այսինքն որևէ խնդիր արդյոք կա ձեր ալիքում, թե չկա, կամ ունեք արդյոք բռնություն քարոզող տեսանյութեր եւ նման ենթատեքստով որևէ բան։ Իրենք ուսումնասիրում են, եթե խնդիրներ են տեսնում, անպայման արձագանքում են ու այն տեսանյութը, որտեղ դրանք կան, պետք է հեռացվել։ Մի խոսքով դրանք, եթե հեռացնում եք, արդեն պայմանագիր եք կապում, պայմանագիր եք կնքում AdSense ընկերության հետ։ Ֆինանսական հարցերով հենց իրենց հետ եք պայմանագիրը կապում, կնքում ու արդյունքում կարճ ժամանակ անց շոշափելի նամակ է գալիս, ոչ օնլայն, հենց ձեր տան հասցեով շոշափելի նամակ է գալիս, դա արդեն պայմանագիրն է։ Այդ պահից սկսած, այդտեղ կարծեմ կոդ կա, որ ներմուծում եք համակարգչով, անկեղծ ասած այդ հատվածը ամուսինս է իրականացրել, սա ընդհանուր գծերով եմ հիմա ներկայացնում, եւ համարվում եք այդ պահից սկսած իրենց գործընկերը։ Իրենց հարթակը ձեզ համար դառնում է աշխատանքային հարթակ վաստակելու հնարավորությամբ։ Ահա այսպես։ Իսկ մնացած բոլոր հարցերը, թե ինչպես հնարավոր է շատ բաժանորդ ունենալ,
ինչպես հնարավոր է, օրինակ էլի են հարցեր եղել, ինչպես ստացվեց, որ իմ դեպքում իմ մոտավորապես գործունեության 1 տարվա ընթացքում 100,000 եւ ավել բաժանորդ եղավ։ Ասեմ, որ դրա համար առանձնահատուկ որևէ ջանք չի գործադրվել, որևէ միջոցների դիմելու խնդիր չի եղել, նույնիսկ բավական երկար ժամանակ խոստովանեմ, որ չգիտեի, որ տեսանյութերը պետք է լինեն նվազագույնը 10 րոպե, հիմա արդեն 8 րոպե, որպեսզի հնարավորություն ունենամ նորմալ վաստակելու, ուղղակի տեղադրել եմ տեսանյութերը եւ ոչ մի նման բան չեմ արել։ Վերջերս միայն բարեգործական տեսանյութեր նկարահանելու համար Երբ հետաքրքրվեցի, իմացա հիմա արդեն պարբերաբար դա անում եմ եւ շատերին եմ խորհուրդ տալիս, երբ տեսնում եմ, որ ինպես անտեղյակ են, որովհետեւ աշխատանքը բավական ժամանակատար ու դժվար է, հատկապես երբ աշխատում ես մենակ, ինձ համար ես ինքս ինձ օպերատոր եմ, ինքս ինձ ռեժիսոր եմ, ինքս ինձ սցենարիստ, ինքս ինձ մոնտաժող, ինքս եմ տեսանյութերը տարածում, այնուհետև հետևում պատասխանում հարցերին եւ այլն։ Դա ժամանակ շատ է խլում, ահա թե ինչու են իմ տեսանյութերն այդքան բավական ուշ հայտնվում իմ ալիքում, որովհետեւ ավելի արագ ու ավելի խիտ ժամանակում դա ուղղակի հնարավոր չի լինում իրականացնել։ Դա եւս ալիքի ակտիվության վրա անդրադառնում է։ Ինչի համար։ Հիմա ասեմ, լինում է ժամանակ, երբ ալիքը շատ ակտիվ է, պարբերաբար շատ իրար մոտ ժամանակներում նյութեր եք տեղադրել, դիտումներ շատ են ունեցել, արձագանքներ, իդեպ ձեր լայքերը, ձեր բոլոր արձագանքները, մեկնաբանությունները, դրանք սոցիալական ակտիվություն են համարվում, որոնք դրական են անդրադառնում ալիքի ակտիվության վրա։ Իսկ ալիքը որքան ակտիվ է, այնքան ավելի բարձր է վարձատրությունը բլոգերի համար։ Այսինքն, եթե տեսանյութի ընթացքում մի քանի գովազդ է հայտնվում, այդ գովազդի արժեքը արդեն կախված է նրանից, թե որքան ակտիվ է ձեր ալիքը։ Այո, կարող է, օրինակ, 10,000 դիտում ունեցող տեսանյութը վաստակել ավելի շատ, քան մեկ այլ տեսանյութ, որ ունեցել է 25,000, օրինակ 25,000 դիտում։ Դա եւս հնարավոր է, որովհետեւ ենթադրենք այդ 10,000 դիտում ունեցած տեսանյութի ընթացքում շատ ավելի ակտիվություն է գրանցվել, այդ ընթացքը ավելի ակտիվ է եղել եւ այլն։ Գոյություն ունեն նաեւ տիտրեր, որոնք ցույց են տալիս, թե 1000 դիտման համար այդ շրջանում որքան է եղել վարձատրությունը։ Հետևաբար, ինչ արժողությամբ գովազդ է տեղադրվել ձեր ալիքում։ Երբ նյութը տեղադրում ենք, ցանկալի է տեղադրել այնպիսի ժամանակում, որ ակտիվություն լինի եւ շատ արագ լինեն արձագանքներ։ Երբ գիշերն ենք տեղադրում, բնականաբար ակտիվությունն այնքան էլ մեծ չի լինում, իսկ YouTube-ը այսպիսի մի հաշվարկ է կատարում, որպեսզի հասկանա, որքանով է հետաքրքիր ձեր նյութը եւ արժի արդյոք այդ նյութի ընթացքում տեղադրել արժեքավոր գովազդներ, թե ուղղակի որոշ ոչ այնքան արժեքավոր գովազդներ, ստանդարտ գովազդներ պիտի տեղադրի, որպեսզի այդ հետաքրքրության չափանիշը, որպեսզի այդ հետաքրքրության աստիճանը կարողանա պարզել, ինչ է անում, հաշվում են նյութը տեղադրելուց հետո, կոնկրետ չգիտեմ որքան ժամանակ, մի քանի ժամվա ընթացքում ակտիվությունը։ Կարող է հետո այնքան էլ ակտիվ չլինել, բայց շատ կարևոր է տեղադրելուց հետո առաջին շրջանում եղած ակտիվությունը։ Դա եւս վերջերս եմ հայտնաբերել, որ մի փոքր ուսումնասիրեցի ու օտարերկրյա տեսանյութեր էի դիտում այս մասին շատ մանրամասն բացատրվում էր։ Այնպես որ շատ լավ է, որ տեսանյութը տեղադրեք ավելի ակտիվ ժամերի, երբ ենթադրվում է, որ դիտումներ կլինեն։ Իսկ ես սովորաբար մոնտաժն ավարտում եմ շատ ուշ ժամի, հրապարակումները լինում են, օրինակ, լուսաբեմին, ժամը 5-ին, 6-ին, ինձ համար հանգիստ ժամեր են, հանգիստ նստում աշխատում եմ։ Բայց դա, ինչպես նշեցի, այս ակտիվության առումով անարդյունավետ է, որովհետև շատ քիչ է հավանական, որ այդ ժամերին տեսանյութը ակտիվ դիտումներ կհավաքի, կգրանցի։ Ահա եւ Էլի կարևոր դիտարկումներ, կարծում եմ սկսնակ բլոգերներին սա օգտակար կլինի եւ բոլոր նրանց, ովքեր հետաքրքրվում են այս հարցով, ուղղակի հետաքրքիր է, կարծում եմ պատասխանեցի նաեւ ձեր հարցերին։ Քանի որ սկսնակ բլոգերներից հատկապես շատ հարցեր եմ ստանում նաեւ բաժանորդներ հավաքելու, շատ բաժանորդներ ունենալու եւ դիտումներ ապահովելու վերաբերյալ,
իհարկե սկզբում այս մասին մի փոքր խոսեցի, շարունակեմ, որ անհրաժեշտ է ու շատ կարևոր է, որ հանկարծ չփորձեք նմանակել որևէ մեկին, հատկապես հաջողված փորձով որևէ մեկի, իսկ սովորաբար փորձում են նմանակել հաջողված փորձ ունեցող բլոգերների, մի արեք նման բան, որովհետև իրենք այդ տեսակի, այդ ֆորմատի մեջ արդեն կայացել են։ Եվ դրա նման սկսնակ դեռևս փորձեր անող եւ ոչ այնքան այդ ֆորմատի որակին դեռևս հասնող տարբերակը երբևէ արդյունավետ չի լինի արդեն։ Դուք պետք է առաջարկեք ձերը այն, ինչ հնարավոր է, որ դուք ինքներդ անեք ձեր ձևաչափի մեջ, նոր բառ էի հնարում, չափաձև, նոր ձեր ձևաչափի մեջ ինքներդ ստեղծեք ձեր չափանիշները։ Ինձ համար օրինակ ես արդեն գիտեմ իմ աշխատանքի չափանիշները, ես գիտեմ, որ պետք է աշխատանքս լինի արագ, պետք է տեսանյութը շատ ցկցկված կադրեր չունենա, որքան հնարավոր է աշխատանքն արագացնում եմ, նույնիսկ երբեմն նկատած կլինեք կա խոսք, որի ընթացքում ես խոսել եմ կանգնած վիճակում, բայց երբեմն այդ խոսքը տանում եւ տեղադրում եմ այդ արագացված աշխատանքի այդ կադրերի տակ, որպեսզի իմ խոսքը նույնպես ձանձրալի չլինի։ Սա հմտություն չի, սա ոչ մի հնարք չի, սա մոտեցում է։ Կան մարդիկ, կան բլոգերներ, ովքեր շատ ավելի երկար, մինչև 30-40 րոպե տեսանյութեր են ունենում ու դիտում են, որովհետև իրենց մատուցմամբ, իրենց ձևաչափի մեջ արդեն կայացել են իրենք, որպես երկար տեսանյութեր նկարահանող բլոգերներ, ու իրենք համեմում են այդ ամենը որոշակի շոուի էլեմենտներով եւ այլն, այնպես որ սա էլ ուրույն տեսակ է եւ երբեմն համեմատում եք, գրում եք սրա համեմատ, նրա համեմատ, չարժի համեմատել երբևէ, որովհետև ամեն մեկն իր ձևաչափի մեջ է հաջողված ու պարտադիր չի, որ ինչ-որ մեկը երկար է նկարահանում, ինձ մոտ կարճ է, պարտադիր չի համարել, որ այստեղ լավ է, որ կարճ է, չէ, այնտեղ էլ շատ հետևորդներ կան, ովքեր նախընտրում են հենց այդ երկարը եւ իրենց համար գուցե անհետաքրքիր ու շատ արագ հապճեպ լինի իմ ներկայացրած տարբերակը։ Այսինքն իմ շուրջ, իմ հետևորդների մեջ հավաքվել են այն մարդիկ, որոնք հենց իմ ձևաչափն են նախընտրում, իմ մատուցման եղանակն ու տարբերակը։ Նաև պետք է խոստովանություն անեմ, ես բնավորությամբ անչափ արագախոս եմ, շատ սիրում եմ արագ խոսել, ու նկարահանելիս երբեմն զորով մի կերպ ստիպում եմ ինձ խոսել դանդաղ ու հատ առ հատ, որպեսզի լինեմ հասկանալի, հետո հանկարծ չհոգնեցնի ձայնս։ Դպրոցում աշխատելու ժամանակ երեխաների հետ խոսելիս սովորություն մշակվեց այդ կարճ ժամանակում խոսել հստակ առանձին շեշտադրումներով։ Այդ շատ երբ ինքս մոնտաժում եմ, ինքս ինձ լսում եմ, զգում եմ, որ շատ ավելի նախընտրելի է դա, քան ուղղակի արագ խոսքը։ Երբեմն լինում է որոշակի հատված, այնքան արագ եմ կրկնում, այնքան արագ եմ արտասանում նախադասությունն ու պարբերությունը, որ զգում եմ շատ շուտասելուկի է նմանվել, արագ դուրս եմ բերում այդ հատվածը, նորից երբեմն ձայնագրում եմ ու խոստովանեմ, որ նախորդ տարի Ամանորից առաջ կարծեմ փախլավայի տեսանյութը նկարահանելիս էր կամ մեղրով տորթի, դա հիմա չեմ հիշում, ու ինչի այդպես արագ ստացվեց, որովհետև նույն պարբերությունը ես ստիպված մոտավորապես երևի մի 10 անգամ կարծես ստիպված եղա կրկնելու, ինչու։ Ահա, մեղրով տորթի ժամանակ էր, ափսեն դնում եմ, տարան դնում եմ գոլորշու վրա ու այդ պահին շատ արագ գոլորշին այսպես կողքերից փլփլթոց է գալիս, շատ տգեղ ցայտում է այդ ողջ ջուրը եւ այլն, այդ պահին ստիպված խոսքս արդեն ասել եմ, այդ ընթացքում տեղադրել եմ, բնականաբար նորից։ Ու քանի որ զուգահեռ նկարահանում եմ նաեւ ռուսերեն, դե պատկերացրեք, նույնը ասել եմ հայերենով, հետո ռուսերենով ու խոսքի ընթացքում եմ արել գործողությունը, եթե հետո արած լինեի, միայն առանձին գործողությունը կնկարահանեի ու ամեն անգամ մի բան, հետո մի անգամ ապակյա տարայով էի աշխատում, այդ ապակյա տարան էլի դրեցի, զգացի, որ մատներս այրում են, խոսքս դադարեցրի, ամանը դրեցի կողք լվացարանի մեջ, որովհետև շատ տաք էր, նույն պահին ափսեն պայթեց, պատկերացնում եք, ու ամբողջը բնականաբար փչացավ, ոչնչացավ ու կարելի էր նորից խմորն անել, հետո նկարահանել հենց այդ հատվածից,
բայց ես սկիզբը արդեն նկարահանել էի, ցուցադրել էի, որ աշխատելու եմ այդ ապակյա ամանով, հետևաբար չէր լինի։ Խաբելը ճիշտ չէ, սա ևս կարևոր գրավական է, որպեսզի մարդիկ վստահեն, հետևաբար ավելի լավ էր նորից սկսել աշխատանքը, որովհետև առանձնապես շատ բան չէր արված, ընդհանրապես բաղադրիչներն էի լցրել եւ եւս մեկ անգամ պետք է լցնել, բայց այս անգամ արդեն մետաղյա չժանգոտվող մետաղեց տարայի մեջ ու վերջին տեսանյութն արդեն թռչնի կաթը, որ նկարահանում էի, դա արդեն այն որ տառապանքս փորձ ուներ, եւս մեկ անգամ ապակյա տարայի մեջ չէի աշխատի, այդպես արդեն աշխատեցի մետաղի ամանով։ Մի խոսքով նման խնդիրների պատճառով, հետո մի անգամ էլի արդեն մետաղի ամանով եմ նկարահանում, ստացվեց, որ նույն այդ պահին ջեռուցման կաթսան սկսեց աշխատել։ Սովորաբար անջատում եմ եւ ջեռուցման կաթսան հենց հիմա էլ, եւ ջրի կուլերն է անջատված, եւ սառնարանը, եւ լոգարանում անգամ տաք ջուր չեն միացնում, որովհետև ահա այստեղ իմ թիկունքում ջրի կաթսան է, ջեռուցման կաթսան նաեւ, այս կաթսայի փոքրիկ ձայնն անգամ կադրում շատ աղմուկ է ստեղծում, հետևաբար երբ ես նկարահանում եմ, մեր տանը անջատված է ջեռուցումը, մեր տանը տաք ջուր օգտագործել չի կարելի, մեր սառնարանը այնտեղ տառապում է առանց հոսանքի անջատված վիճակում եւ այլն։ Եվ ահա, ինչ որտեղ հասանք, ես մի փոքր շեղվեցի ու այդ պահին կաթսան միանում է, ես ամանով արդեն տեղադրում եմ, եւս վերցնում եմ նույն այդ նախադասությունը, մի խոսքով այնքան դա կրկնելու անհրաժեշտություն եղավ, որ ինձ մոտ խոսքը միշտ երբևէ նախորոք չեմ գրում, նախորոք չեմ պլանավորում, հենց այդ պահին բացատրում եմ, բայց այնքան կրկնեցի նույնը, որ արդեն անգիր էի արել եւ ինչպես է լինում անգիրի պարագայում։ Արագ-արագ, երբեմն առանց էմոցիայի, երբեմն ուղղակի ասելու համար դա ասվում է։ Մի խոսքով, վերջապես տառապելուց հետո, հա, եւս մեկ անգամ էր, երբ դա դնում էի, իմ տղան վազելով եկավ, մամա ինչ-որ բան էր անհրաժեշտ եւ այլն, այնպես որ անմիջապես խոսքից զուգահեռ դա էլ կիսատ մնաց, մոտավորապես 10 անգամ նորից նույնը ասացի, ու հետո արդեն անգիր արած տեքստն ասել էի, բնականաբար դա պետք էր նորից ձայնագրել, այդպես 2 անգամ է եղել, եւ եւս մեկ անգամ արդեն չեմ հիշում ինչ էի նկարահանում, էլի ձայնս խոսքս լանդաղեցրել եմ, որպեսզի ավելի ընկալելի, հեշտ ընկալելի լինի։ Շատ հետաքրքիր պահեր են ստացվում, բարկացնող պահեր են ստացվում, լինում է դեպք այդ փախլավան պատրաստելիս նախորդ տարի ամանորին մի քանի հոգու խոստացել էի, իրենք խմորը դուրս են բերել, շերտավոր խմորով փախլավաներ, խմորը դուրս էին բերել սառնարանից ու սպասում էին, որ պետք է տեսահոլովակը նկարահանել, իրենք առաջին անգամ էին փորձելու, դե ինձ համար էլ մեծ պատասխանատվություն է, եթե մարդիկ սպասում են, պիտի հասցնեմ, չնայած որ ինքս էլ տանը աշխատանքների ինձ էին սպասում, ամանորից կարծեմ 3 օր էր մնում, 3 կամ 4 օր։ Որոշեցի, տեղադրեցի ամեն ինչ, սկսեցի նկարահանել, փախլավան ամեն ինչ նկարահանեցի, դրեցի ջեռոցի մեջ, դուրս բերելիս սինյով դուրս են բերում, իդեպ այդ կադրերը կան, ես ամեն անգամ սարսափելով եմ դա տեսնում, որովհետև տեսախցիկը միացված էր, ես պիտի նկարահանեի այդ դուրս բերելու պահը, դուրս էի բերում եւ սինու այդ ջեռոցի տապակի ծայրը կպավ սեղանին, եթե հիշում եք, երբեմն սեղանն էստեղ եմ տեղադրում, հենց էստեղ եմ աշխատում, սեղանի եզրին կպավ, քանի որ ես սովոր չեմ, որ սեղանն էստեղ պիտի լինի, դա փոփոխություն էր հատուկ նկարահանման համար ու սինին էսպես ամբողջությամբ սկուտեղը թեքվեց, տապակը ջեռոցի, թեքվեց ու ողջ փախլավան, ամբողջ նոր թխված փախլավան, ամբողջը հայտնվեց հատակին, կեսը ջեռոցի դռնակի վրա եւ այդ պահին չգիտեի լացել, չգիտեի ինչ անել, հուսահատվել էի, մի փոքր արտասվեցի, ամուսինս բարկացավ, ինքը միշտ շատ ծանր է տանում, երբ ես հուսահատվում եմ, ու միշտ ասում եմ, եթե պետք է նորից անել, եթե գիտես, որ դա նորից պետք է անես, ինչ ես ժամանակ ծախսում լացելու վրա։ Ավելի լավ է սկսիր նորից արա ու փոխարեն լացելու փոխարեն ուրախացիր նոր արդյունքով։ Այդ ինձ բավական գոտ է պնդեց,
հասկացա, որ ժամանակ կորցնելու ժամանակ չկա, բայց ինչպես ասում են Թարսի պես, շատավոր խմորը սառցարանի մեջ էր, հալեցված չկար։ Մի խոսքով մի ամբողջ գիշեր չքնեցի, տաք պայմաններ ստեղծեցի, չնայած մեր խոհանոցը շատ տաք էր, բայց էլ ավելի տաք պայմաններ ստեղծեցի, այդ խմորը հալեցրեցի եւ լուսադենին ժամը 6-ին ես նկարահանեցի փախլավայի տեսահոլովակը։ Ի վերջո, կրկին հիմքից, հենց ամենասկզբից նորից սկսել եմ, որովհետև շարունակելու դեպքում արդեն ճիշտ չէր լինի։ Կտրվածքներն արդեն արվել էին եւ որքան էր հավանական, որ ես երկրորդ անգամ լրիվ նույնությամբ կկարողանայի նույն չափսերով եւ այլն։ Ամբողջությամբ նորից, բացի բացման խոսքից, որ արդեն նկարահանված էր, նորից նկարահանեցի ու ավարտեցի արդեն եւ բոլորն արթնացել էին, ամուսինս արդեն իր գործերով էր գնացել, նոր միայն ես փախլավան ավարտեցի, հանգիստ խղճով շունչ քաշեցի, որ աշխատանքս ավարտել էի ու նույն վայրկյանին վազել եմ սկսել մոնտաժելը։ Ահա այսպիսի պատմություն ունեցավ իմ փախլավայի տեսանյութը։ Ահա այսքանը, կարծում եմ այլևս ոչինչ չմնաց, ամենայն դեպս չեմ հիշում որևէ հարց, որ տրվել է, հարցերը երբեմն շատ են լինում, բայց հաճախ հենց տեղում պատասխանում եմ, երբ կոնկրետ թեմայի է վերաբերում, սրանք այն հարցեր են, որոնք լայն պատասխան էին ենթադրում եւ պահել էի այսպիսի մի ջերմ զրույցի համար։ Իսկ հիմա գնամ, թեյ պատրաստեմ, ընտանիքով վայելենք, ամուսինս արդեն վերադարձել է ու ինձ է սպասում եւ ձեզ բոլորիդ մաղթեմ սեր, համերաշխություն եւ խաղաղություն, ամենակարևորը, մշտական, հարատև խաղաղություն թող լինի ամբողջ աշխարհում։ Մինչ նոր համեղ հանդիպումներ։